Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող 7 պոլիկլինիկա կվերակազմակերպվի։ Շահարկումներից զերծ մնալու համար փոխքաղաքապետը նշում է, պոլիկլինիկաները պարզապես ավելի խոշոր իրավական միավորի են վերածվում, ինչը կբերի ծառայությունների որակի բարձրացման եւ ֆինանսական առողջացման։ Նոր Բարաշենը, Սարի թաղը, Նորագավիթը եւ Նոր Մարաշի պոլիկլինիկաները միանշանակ իրենց աշխարհագրական դիրքը պահպանելու են եւ նրանց մոտ ինչ որ փոփոխություն, ծառայության տեղափոխում եւ այլն բացարձակապես չի քննարկվում։ Ընդհակառակը այս տարի Նոր Մարաշ վարչական շրջանի մեր պոլիկլինիկան, որը խոշորացումով միացավ թիվ 4 պոլիկլինիկային, կսկսենք նաև կապիտալ վերանորոգման աշխատանքներ։ Իսկ տեղափոխման քննարկումները շարունակվում են համար 1 եւ Արաբկիրի մանկական պոլիկլինիկաների մասով։ Քննարկումը կդառնա որոշում, եթե մենք գործող պոլիկլինիկայի թե ազգաբնակչությանը, թե բուժ անձնակազմին ավելի լավ պայմաններ կառաջարկենք մյուս վայրում, այսինքն ավելի լավ սարքավորումներ, ավելի լավ շենքային պայմաններ։ Առաջնային օղակի ֆինանսավորման տրամաբանությունը կախված է սպասարկվող ազգաբնակչության թվից։ Եթե այն ցածր է նախատեսված շեմից, կազմակերպության գործունեությունը ֆինանսապես արդյունավետ չի համարվում։ Փոքր բյուջեով չեն կարողանում ներգրավել մասնագետներ, չասեմ ցածր որակի, բայց քիչ հասանելի ծառայություններ են մատուցում, որտեղ ցածր աշխատավարձով եթե մասնագետ չես կարողանում ներգրավել, պայմանականի հաղթապան չես ունենում քո պոլիկլինիկայում, նշանակում է այդ տարածքի բնակչությունը ձերկված է լինում նյարդաբանական ծառայությունից։ Կատարվող փոփոխությունները հիմնականում կառավարման, ֆինանսական հոսքերի, գնումների եւ այն ուղություններով են, որոնք քաղաքացիներին տեսանելի չեն։ Որպեսզի տպավորություն չստեղծվի, որ խոշորացնում ենք կամ չգիտեմ փակում ենք եւ այլն եւ այլն, ասեմ, որ այս տարի նախատեսում ենք քաղաքապետարանի բյուջեով 230 միլիոն դրամի շուրջ սարքավորումների եւ պարագաների բժշկական ձեռքբերում, հագեցում նախատեսում ենք մինչև տարեվերջ մեր պոլիկլինիկաներում թվով 8 նոր ռենտգեն թվային սարքերի ձեռքբերում եւ տեղադրում, նաեւ 8 ուլտրաձայնային սարքավորում։ Սիմոնյանը վստահեցնում է, միավորման արդյունքում որևէ մեկն իր աշխատանքը չի կորցնի։ Հիմա շատ մասնագետներ ենք, որ օրինակ 0.25 դրույք են, 0.5 դրույք են, վերամիավորման արդյունքում իրանց դրույքը կավելանա, կդառնա 1 դրույք, իրանք ծուտ այդ լիարժեք դրույքի հաշվին արդեն ավելի բարձր աշխատավարձ կստանան։ Այս տարի կապիտալ վերանորոգման կենթարկվեն Ավանի եւ Նոր Մարաշի պոլիկլինիկաները։ Հաջորդ տարի նախատեսվում է վերակառուցել եւս 5-ը։ Երևանցիներն այսօր ավելի հաճախ դիմում են մասնավոր բուժկենտրոններ։ Այս փոփոխությունների վերջնանպատակը քաղաքացիների շրջանում պոլիկլինիկաների աշխատանքի հանդեպ վստահության վերականգնումն է։ Ինչը որ օբյեկտիվ հիմքեր ունի, որտեղ մասնավոր կենտրոնները արել են ներդրումներ, կառավարվում են առողջ, ունեն լավ սարքավորումներ, ժամանակակից պայմաններ, թե բժշկական սպասարկման եւ առհասարակ սպասարկման իմաստով։ Հիմա փորձում ենք վերականգնել այդ մրցակցությունը։ Միավորումը հնարավորություն կտա նաեւ ավելի բարձր աշխատավարձով բժիշկ մասնագետներ ներգրավելու, ծառայություններն ավելի որակյալ դարձնելու։ Ռոզա Խաչատրյան, Լուրեր։